Բարի օր, ժողովուրդ, թեքեմ կամերան։ Ուրեմն երեկ երկու անգամ մի հատ հոլովակ սկսեցի, YouTube-ը հեռացրեց։ Երկու անգամ իմ անձնագրի մասին է, դրա համար շատ կարճ ասել։ Ասենք 25 թվական է, չէ՞, գրած մինչև անձնագրից մեջ ժամկետը։ Եվ ինչ կլինի, ինչ կասեք, եթե 25-ը, այդ 5-ը փոխեմ 8 սարքեմ խոսքի։ Ինչ կլինի, որ իմ անձնագիրը չի։ Արդեն սենց մտքեր ա գալիս, ինչ կասեք, ժողովուրդ։ Տեսեք, վավերական է մինչև 25 թվական։ Եթե այդ վերջի 5-ը դզմզեմ, սարքեմ 8, ինչ կլինի, որ, բայց երկու տեղ ա պետք։ Ինչ կասեք։ Բա ինչ անեմ։ Սրիկատական հանցագործները չեն երկարացնում անձնագիրս։ Ինչ կասեք։ Ղաղբա Փաշինյան։ Անձնագիր տվողը ով ա ընդհանրապես։ Սրիկա Ղաղբա Փաշինյանը ինքը լեգիտիմ չի։ Ես ավելի շատ լեգիտիմություն ունեմ Հայաստանի վարչապետի աթոռը զբաղեցնելու։ Ուստի ես ինքս երկարացնեմ իմ անձնագիրը։ Բա ինչ անում, այսօր չկա իշխանություն։ Հայաստանի Հանրապետության կոչվածում իշխանություն լեգիտիմ չկա։ Հա, հիմա ես կանեմ սահմանը անցնելուց որ բռնեն, կասեմ, էս իմ անձնագիրն ա ու կպատմեմ այդ ողջ պատմությունը։ Ինչ անեմ, սրա համար ինչ, եթե կան փաստաբաններ, բա ինչ անեմ հələ։ Հա, ասենք, եթե բռնեցին սահմանին, սահմանապահները, էս իմ անձնագիրն ա, ղաղբեկը չէ երկար, կպատմեմ սա։ Ինչ կարող անել, ձերբակալեն։ Սա հանցագործություն չի։ Թող երկարացնեն, չէ՞ երկարացնում։ Հանցագործները ղաղբա Նիկոլներն են։ Նիկոլը հանցագործ ա։ Որ հանկարծ բռնեն, կասեն, դե պահանջեք օրինական ձևով։ Այդ սրիկաներից իմ անձնագիրս պահանջեք օրինական ձևով։ Ծնունդդ քունեմ, Նիկոլ։